Աջափնյակի Սիսիակյան փողոցի 3-րդ շենքում բնակվող այս երեխաների համար կառավարության դիմաց ավելի ապահով է, քան սեփական բակում։ Շենքի կողերը երկու կողմն է փակվել։ Ջուրը անդեից լցվում է քարերի վրա ու թափվում։ Մի անգամ մենք անցնում ենք, թափվում ենք։ Այսօր շենքի բնակիչները կառավարության դիմաց էին, մեկ անգամ եւս հիշեցնելու, որ իրենք մնակվում են 4-րդ կարգի վթարային շենքում։ Նրանք դիմել են բոլոր պատկան մարմիններին, սակայն ոչ մի լուծում։ Երեխաների մասին չեմ, մոտ 130 անչափահաս երեխաներ կան շենքում, 400 բնակիչ կա, 126 բնակարան կա, 2010 թվականի հավաքանու որոշումը ունենք, որ 2011 թվականին տուն պետք է ստանանք, մնաց թղթի վրա։ Շենքում բացակայում են նաև կենցաղային և կոմունալ տարրական պայմանները։ Գրիչ գոյություն չունի, բաթերը ճաքած, ցանհանգույցը ամբողջը տրաքած, լրիվ ջուրը գնում է շենքի տակ, արտակարգ իրավիճակներից 3 օր առաջ եկան, շենքը տեսան, որ ամբողջովին արդեն առաջ է եկել քարերը, որ պետք է անեին քարերը, որ չբրվի, պաստորեն ասեց, ես ստեղ ոչ մի բանի չեմ կարող կպնել, որովհետև ինքը ամբողջովին շենքը կբրվի արդեն։ Բնակիչները դժգոհում են հատկապես Երևանի քաղաքապետարանից, ասում են խնդիրները լուծելու փոխարեն ավելացնում է։ Պարոն Ամյանը իրեն ստորագրությամբ տալիս է այս թուղթը մեզ։ Հանված, անվտանգ տարած բնակիչներին չեն տեղավորել, բայց ցանհանգույցները փակել։ Որտեղից օգտվեն, ի՞նչ են կանելու։ Այսօր կառավարությունից բնակիչներին ընդունեց քաղաքացիների ընդունելության և դիմումների քննարկման վարչության պետ Ալեքսանդր Ղազարյանը։ Նա արգելեց իրենց հանդիպումը լուսաբանել։ Ես եմ որոշում ստեղի ֆորմատը։ Ես եմ որոշում։ Դոր, բայց դուք նկարեք։ Ինչ որ լինում ունեցի կարող, չէ՞։ Ինչ որ լինում ա նկարեք։ Այդ դուրս արի մի։ Հանդիպումից հետո բնակիչները հայտնեցին, որ իրենց խոստացել են օգոստոսի 27-ին պատասխանել, իսկ բնակիչները մինչև պատասխանը քննարկում են կառավարության մոտ հենց փողոցում ապրելու հարցը։ Գիշերը ստեղ ենք մնալու, ստեղ ավելի ապահով է, քան մեր տները։